Երեք լավ նորություն ունեն մեզ համար։ Տիգրան իր ուրախությամբ կիսվում է հրազատների հետ։ Մենք նշանվել ենք։ Այս ճաշից երբեք չեմ պատրաստել, բայց երևի պիտի որ լավ լինի։ Ինչ է եղավ, Արմեն։ Աղա հաստատ զարանակցել։ Չեմ հասկանում, դու ինչ չես հավատում։ Չէ, Աստղիկ, չեմ հավատում, իմ քուրը խելագար։ Աստղիկը հայտնվել է բարդ և անորոշ իրավիճակում։ Արի ժամանակ չկորցնենք, խնդրում եմ քեզ։ Արի հենց վաղը գնանք ու բոլորին ասենք, որ դու ողջ ես։ Իզան փորձում է հետ պահել Ազատին վրեժ լուծելու մտադրությունից։ Շաքեի շղթայական սխալները հնգեցնում են լուրջ հետևանքների։ Ուզում եմ, որ իմ երեխեն հանգիստ լույս աշխարհ գա, հասկանում ես։ Մարդ եմ, արա, Հերկուսի տեկը մարդ եմ։ Գուռը։ Դիտեք անցյալի ստվերներ հեռուստասերիալը երկուշաբթի ժամը 21-ին անրո, որ հանգիստ շնթի եթերում։